चाहिँ ब्लगर सँग गरा लागि यो थपेज यार के पाक ते एस इन्चरा आउट दो मत नरावत Իրականում մարախակ թակուս ժաբանակավոր ինձ պատճառ նկել YouTube-ը լուրջ եմ ասում։ Ռխը միտասակի բացակայության ընթացքում շատ եք ագրեսիվացել։ Լուրջ արախակ, դեզ տպավորությունա, ոնց վար դուրս գալոց, դուրը բաց եմ թողել, բանալին էլ կուլ եմ տվել, ով ասեց եկել լծվել է շոու բիզնես։ Այ Կամիլ, Այ չմարար շոու բիզնեսում կլինիկական մահատել տեսար պատասել եք ինչքան ժանջիվան բարձ արախական հայտնված սոցիալական տերույթում այն որ ֆակտ տեսնում ես որ պապալարը լիքը պահոնան մամալարն էլ ծանոթ բարբր շոու այ արախակ սպանում եք բոցերան օրանում եք Ուրիշ կան պարամ ժողովրդ կան առաջել է տիկտակում ընգտադար սավարվե Շուտա հերախակ, շոտ, լորջ եմ ասում, այդ նույնա, այմ որ Աֆրիկայում գազ կաշվեցին, ժողովուրդ ավտոների վրա գազը դրելու փոխարեն խեղտվեց, ասենք, ով ա մոռացել, որ Հայաստանում առաջինը լայվը ես եմ ծնել, սենց ասեմ, ես որ լայվի ձևըցույն չտայ, հեղափոխություն էլ չեր լինի, Վրաստանում էլի, Սաչի, հավախոք, մի հատ մեկանա եմ պատվիրել, հասա յուղղվար են ծովից դուրսագալու, որձ մաշնայա, ոչի կշվոմ, ոչի կշվոմ, կշվոմ պրվում արևին, հավախոք, 50 սանտի կուրսել ընգամ, գալիսա Հայաստան, Այ պրիվետ լավ դու, Ասերս եմ Ֆայնոն դու, հա, կարար եմ դու, բորի տա է պատվերել եկան սարկեցին կերա դու, հա, հա, ուլիսի մեկին, հազդան ստադիոնում, չէ, չէ, ինչ մոսկ աշում, այմ մարդ, արկո 26 դրամ նագալիս, ընկերներից սա, ջոգել է, որ իրան աղբորպես է վերաբերվում, անցել է գրոհի, ուզում է տանի անի, իրոքից տիպ եք, դու կարախակ, որ ուզում ենք կարում եք, այարախակ, ասակ, որ ուզում այմ ստեղ լինելը, ու ասակ ինձ ստեղ լինելը ավելի շատ է ուզում, կան մեր բանք վեսը միտած 46 տարի անց, Հավախոյ, բատասել եք ինչքան տուրիստներ կան մեր քաղաքում, է որ մեկ-մեկ ինձ տովը մենք ենք տուրիստ մեր քաղաքում, բայնորը, ոնց վրում եմ, բալարը ինձ են նայում, է որ պակտ մտացում եմ, տեսնես ով այս անդրկովկասի շատ ճաշակով հայը, դե ինձ էլ գիտեք, սարսինում բարակ բլուզով, կարկատեսի բրուտալակ պոստերով, սարանվի ձերնոցներով, էլի, վերջը, սրանք վրացին թեմա, Կամիլ, կարակ մի վեց հատ իրար հետ նկարվենք, ասցի, լսի հելը, չլսեցին, մինչև ասելս վեցնել նկարվել էին, Հա, հերոխըք, ես էլ եմ ուզում իմ արձանը լինի, ես էլ եմ ուզում շատ սիրուն ծտերը սրտեն գլխիս տարիներով չմաքրեմ. Հա, մոլ ես, հա, լսե, այն անգամ որ խոսացինք, այն առատեմ, որ ես Մարոկոյում եի, հա, այդ օրվանից չի զանգո, հա, մոլ ես, դե այդ օրն էլ գիտեր, շա որ գնում էի դեմս էր դուրս գալիս, ինք դել կարսի պես շատ շկեղ տեսք ուներ, լսե, այց աղ ջուրի պես ձիկ մկաններով, արյուցի թիկունքի պես լայն ոտքերով, ու սեքսիս գյուրիկի պես անդարդ հայացքով նայում էր ուղիղ աչկերիս մեջ, աչկիս հետի մի բան կուլ էր տվել, այդ կարևոր այլով որ չի զանգում, ես արդեն 6 հորեղով չի զանգում, սենց ասեմ, եթե վաղդել չի զանգեց, ուրեմն հաստատ 7-նա, բայ լավանուլս, ոնց որ մարդ եկավ, կզանգեմ, ովքեր որ նոր են միացել մեզ, ասեմ որ անուլս, իմ ամենամոտ ընկերուհիների միջի, ամենամոտ ընկերուհինը, իմ Ավստրիայում գրիմիտ է անում, այ անուլ, այ, մի ատուլ նինչ չուներ, դրա համար էլ ասում ենք անուլ,
Արաբուսացան ջահել երեխայի, գիտակի չէ մի մացել, պարզում է Հայաստանում առաջը երեխայից հետո տալիս են 300 000 դրամ, երկրորդից հետո 500 000 դրամ, երրորդից հետո մի միլիոն դրամ, չորրորդից հետո ռեզին. Why? In got our little head to some face. Dieta and Pahom are a hug. Because we think that it's Pahom. He might ask me down Pahom. But I'll be bunch of all about the son of a hug. Sharnakman Zik shell. No in London, we jack my motors. Իմամ տացում եք ես հլավճավ, ուզների պես մտնելու հայտիների էջը, բոցայր պնտրելու համար, պատճա, իրան դար շատ հացուր լայք պիտի ուտեն, որ ես իրանց էջ մտնեմ, չմաց, եթե պետք լինի տոնալ կմտնեմ, եթե դար լավ տղերքին հասնելու կայլի, Ասանք չեք հոգտել գովազդել ու ծարոց ետել արդեն ձեր գովազդների մեջ սիտքոմ ու սերյալ եք նկարում, հիմա այն ուզում եք, որ ես գովազդեմ ձեր չիպսը, չեմ ծի ծաղում, 18 անգամ ասում եմ, գովազդեմ, սաց ասան, նույնիս գովալով Բայն արա, երկր պագուններից մեկն ազանգ է, լուսած ժամերով հրախուսով հետս խոսում է, սենց ասեն, այնքան խոսած արեղեք վիզը ստակացավ, աստի լսի, կարող է գիտես ես կոյտի ժամերով հրախուսով խոսամ, գոն է միտեղ հրավիրի, ես տենց եմ արեղեք, ճշտին մի կողմից եմ նայում, հրավիրեց, նենց ռոմանտիկ տեղեր, արեղեք, նենց լավ անցավ, ճիշտ ասաց, առաջին անգամ էր, ու շատ լավ տարա այդ պատվաստումը, Արախակ, երկարնստելուց կոնքերս լայնանում է, գնա մի կիչ տակ չայ դնեմ ու սերից պարկ է, իսկ մենք արդար ինչպես հասկացակ, կհանդիպայն հաջորդ շապատ, նենց որ կտրվեք է ձր ալյա ֆրանգի բլոգերներից, կանիվար կամիլն արդեն եկելա։